2021-ի հոկտեմբերին Հայաստանյան իր առաջին այցից հետո ճանաչված ֆրանսահայ դաշնակահար Ժան-Պոլ Գասպարյանն ավելի ու ավելի հաճախ է լինում Հայաստանում, նվագում է տարբեր նվագախմբերի հետ եւ փաստում է, երբ Երևանում է, ասես տանը լինի։ Ժան-Պոլը սովորել է Եվրոպայի ամենահայտնի երաժշտական կրթօջախներում, Փարիզի ազգային կոնսերվատորիայում, Զալցբուրգի ակադեմիայում, 2018-ին ավարտել է Լոնդոնի թագավորական երաժշտական քոլեջը եւ տասնյակ միջազգային մրցույթների դափնեկիր է։ Ֆրանսիական կլասիկա հեղինակավոր ամսագիրը նրան համարել է 10 ամենախոստունալից երիտասարդ դաշնակահարներից մեկը։ Ապրիլի 3-ին Գյումրու համերգից հետո Ժան-Պոլը Երևանյան համերգի ծրագրում միավորել է հայ եւ ֆրանսիացի երաժշտական մեծերին՝ Խաչատրյան, Բաբաջանյան, Ռավել, Դեբյուսի եւ Ժերար Գասպարյան։ Եվրոպական համերգաշարերի ծրագրում դաշնակահարը հաճախ է հնչեցնում մեր մեծերի ստեղծագործությունները, իսկ նախորդ տարի ձայնագրված իր նոր սկավառակն ամբողջությամբ նվիրել է հայկական երաժշտությանը։ Վերջին տարիներին ես իմ ծրագրում ավելի շատ եմ ներառում հայ կոմպոզիտորների գործերը։ Անցյալ աշնանը ձայնագրեցի «Ակունքներ» ալբոմը, որը ընդգրկում է հայ դասական երաժշտության մեկդարյա պատմությունը։ Ձայնագրեցի Խաչատրյան, Բաբաջանյան եւ հորս գործերը։ Կարճ ժամանակ անց այդ գործերը նվագեցի նաեւ Փարիզի ֆիլհարմոնիայում, Գերմանիայում եւ Նեապոլում։ Մի քանի օրից էլ Խաչատրյանի կոնցերտը կնվագեմ Բելգրադում։ Ժան-Պոլ Գասպարյանի համերգն առաջինն էր, որ տեղի ունեցավ Առնո Բաբաջանյան համերգասրահի բարեկարգված դահլիճում։ Վերջին 3 տարիներին այստեղ ակտիվ կերպով ընթանում են բարեփոխման աշխատանքները, իսկ օրեր առաջ դահլիճում տեղադրվեցին նոր աթոռներ։ Շատ երկար տևեց, շատ բազում մասնագետներ չարչարվեցին, բայց Իտալիայից մեզ հասավ հատուկ մեր դահլիճի համար պրոյեկտավորված աթոռներ, թվով 260-ը, եւ այժմ էլ ավելի հարմարավետ պայմաններում կարող ենք հյուրընկալել մեր հանդիսատեսին, նաեւ շատ մեծ ուշադրություն ենք դարձնում դահլիճի ակուստիկ հնարավորություններին, լուսաձայնային տեխնիկային։ Այս տարի համերգասրահի տարածքում արդեն գործում են 2 նոր սրահները՝ գրադարանն ու երաժիշտների սիրելի Շուշիկի սրահը, որոնք համերգասրահը սիրով տրամադրում է ոչ միայն դասական, այլև ջազային ու ռոք երաժիշտներին, որ Առնո Բաբաջանյանն իրապես բաց ու ստեղծարար հարթակ դառնա բոլոր ասած ստեղծագործողների համար։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։